պետք է մեծ առարկաներ չափել, հարկավոր է մի նոր չափման միավոր օգտագործել, դա մետրն է։ Ձևավորել չափումներ կատարելու և չափման միավորները մեկը մյուսով արտահայտելու հմտություն, դա էլ մենք միասին կանենք։ Ամրապնդել երկրի թվերի համեմատման կարողությունը կատարեցինք դա։ Այո։ Տարբերել խնդրի պայմանն ու պահանջը, լուծել խնդիրը։ Միասին նաև խնդիր կլուծենք։ Հիմա տեսնենք, թե որոնք են մեր դասի ակնկալվող արդյունքները։ Մենք պետք է չափենք առարկաների երկարությունները, կատարեցինք միասին։ Այո, կատարեցինք։ Պետք է կազմենք անհավասարություններ, կազմեցինք անհավասարություններ։ Այո, կատարեցինք։ Համեմատել անվանական թվերը, լուծել խնդիրներ։ Դա մենք միասին հիմա կկատարենք։ Մինչև առաջ անցնելը երեխաները։ Հիմա մեկ դեցիմետրը սովորել ենք, չէ՞ միասին արդեն ծանոթ ենք, ինչի է հավասար մեկ դեցիմետրը։ 10 սանտիմետր։ Իսկ եթե երկու դեցիմետր է, 20 սանտիմետր։ Տեսեք, այս ամեն այսօրվա դասադուլքի առաջադրանքն է։ Մենք պետք է դες հետ միասին համեմատենք անվանական թվերը։ Նախ եկեք Նախ եկեք իմանանք, թե որ թվերն են կոչվում անվանական թվեր։ Սրանք երկնիշ թվեր են։ Երկնիշ թվերի համեմատում մենք արդեն գիտենք, չէ՞ երեխաներ, 22-ը 28-ից ինչ է, ձեռքում ենք էլա։ Այո, փոքր է։ Իսկ եթե 22 մետրն ենք համեմատելու 28 մետրի հետ, սա արդեն անվանական թիվ է, որովհետև անուններ ունի։ Բայց նույն ձևով ենք համեմատում։ Մենք էլի նայում ենք թվային արժեքների 22-ը 28-ից, հետևաբար 22 մետրը փոքր է 28 մետրից։ Արմանայի հաջորդը դու արա, լավ ուշադիր։ 57-ը համեմատում ես արդյունքի հետ։ Նստիրել աչեն։ Մեծ է։ Ահա, 57 անվանական թիվ է երեխաներ։ Ոչ, իսկ 57 դեցիմետրը արդեն անվանական է, 57 դեցիմետրը համեմատել 65 դեցիմետրի հետ, էլա նստիր։ Համեմատում ենք թվերը 57-ը 65-ից ինչ է։ Փոքր։ Այո։ Ահա։ Հետևաբար երեխաներ անվանական թվերը համեմատում ենք նույն սկզբունքով, համեմատում ենք թվային արժեքները։ Հիմա ով է ցանկանում համեմատում անել, ես 21 կանգնիր, 37 մետրը համեմատի 62 մետրի հետ։ 37 մետրը փոքր է 62 մետրից շատ ապրելով ես որ չի մասնակցել։ Եվա կանգնիր, 42 մետրը համեմատիր 20 մետրի հետ։ 42 մետրը 42 մետրը մեծ է թե փոքր է 20 մետրից։ Ով կօգնի համեմատել։ Ինչ կանոն պետք է հիշենք, Մարիամ, էլա նստիր։ Մենք պետք է նայենք տասնյակներին։ Ո՞րն է տասնյակը, Մարիամ ջան։ Հանի տասնյակ ունի 42 թիվը։ 4։ Այո։ 4 տասնյակը 2 տասնյակից ինչ է եղաջան։ Մեծը հետևաբար 42-ը 20-ից։ Դե ասա 42 մետրը։ 42 մետրը։ Մեծ է թե փոքր է 20 մետրից։ Մեծ է 20 մետրից։ Կամ յատոք 37 սանտիմետրը համեմատի 28 սանտիմետրի հետ։ Ասա, այո, ասա 37 սանտիմետրը 37 սանտիմետրը մեծ է 28 այո, 28 սանտիմետրից ով է կանգնում։ Սա 20 հենքի կանգնում։ 57 սանտիմետրը համեմատի 65 սանտիմետրի հետ։ 57 ապրես, սուր են կանգնիր, 42 սանտիմետրը համեմատիր 47 սանտիմետրի հետ։ 42 սանտիմետրը
Լուծենք խնդիր։ Այո։ Խնդիրը կարդալու ենք, քննարկենք, առանձնացնենք պայմանը, պահանջը, լուծելուց հետո կհամեմատենք։ Շարունակում ենք։ Ես Անա շարունակիր։ քանի սանտիմետր ժապավեն մնաց Աննայի մոտ։ Մի անգամ վերենք կարդի Մարիա ողքին։ Խնդիրը նույնով է կողոն է երկու անգամ կարդամ, չէ՞ որ Աննան 90 սանտիմետր երկարությամբ ժապավենից 30 սանտիմետրը տվեց Սոնային։ Քանի սանտիմետր ժապավեն մնաց Աննայի մոտ։ Հիմա երեխաներ մենք կարող ենք երկու եղանակով խնդիր լուծել։ Կարող ենք ժապավենից չափելով 30 սանտիմետրը կտրենք, մնացածը չափենք, խնդրի պատասխանը ստանանք։ Եվ կարող ենք մտովի պատկերացնել, որ դա արեցինք։ Որ տարբերակն ընտրենք, ո՞րն է։ Քանի որ ունենք ինքնուրույն աշխատանք, եկեք մտովի պատկերացնենք, հա, հետո դուք տանը կտրելով կստուգենք։ Հիմա նախ խնդրի պայմանն ենք ասում, կարդում ենք միայն խնդրի պայմանը, հրաչյա, ողքի, միայն խնդրի պայմանը կկարդա։ Խնդրի պայմանը պետք է պահանջից առանձնացնենք, չէ՞, երեխաներ, մենք խնդիրներ լուծելուց այդպես ենք, չի անում։ Ով կարող է պայմանը միայն կարդալ։ Ես։ Ասացի։ Կանիշ։ Քանի սանտիմետր ժապավեն մնաց Աննայի մոտ։ Դա պայմաններ թե պահանջներ։ Բայց ես պայմանն եմ ասում։ Պայմանն եմ ասում, հրաչակա թա պայմանը միայն։ Աննա 90 սանտիմետր երկարությամբ ժապավենից 30 սանտիմետր տվեց Սոնային։ Ապրես։ Էդ ինչներ։ Մի հատ էլ դու կարդա Մարիամ ջան, միայն պայման ենք կարդում։ Աննան 90 սանտիմետր երկարության ժապավենից 30 սանտիմետր տվեց Սոնային։ Այո։ Հիմա միայն պահանջն ենք կարդում։ Պահանջն ենք կարդում։ Եվ հա։ Քանի սանտիմետր ժապավեն մնաց Աննայի մոտ։ Հիմա ժապավենը կտրել է, մի մասը կտրել է Սոնային։ Խնդիրը լուծելու համար ով է ուզում կանգնատախտակի։ Ես կարող եմ Ու գեղեցիկ ծրտում, այս իրենջը։ Կլուծենք, հետո կստուգենք, տեսնենք արդյոք ճիշտ լուծել։ Բայց օրը նույնն է։ Ինչ ստացան, 60 ինչ, հակադիձելու ինչ գրենք։ Այո, սանտիմետր։ Հատիշ, հակադիձը թակիր։ Ահա, լուծումից հետո ինչ ենք գրում։ Այո, գրեն պատասխանը գրում։ Երեխաներից ճիշտ է գրել ձեր կարծիքով, կա աշակերտ, որ համարում է, որ սխալ է լուծումը։ Էլա սխալ է լուծել Սուրենը։ Ես ասում եմ, ով է կարծում, որ սխալ է լուծել։ Ուրեմն ձեռք չեմ բացում։ 60 ինչ։ Հետո էլի բացվեց։ Այո, նախադասություն ավարտվեց զրչակել։ Սուրեն ջան, մի րոպե սպասի։ Դու հիմա ինձ ասում ես, այս 60 սանտիմետրը մեծություն է թե չափման միավոր։ Այո, չափման միավորը։ Հիշում եք, չէ՞ այստեղ։ Մեծությունը երկարությունն է։ Իսկ սանտիմետրը, մետրը, դեցիմետրը դրանք բոլորը չափման միավորներ են։ Ստուգենք խնդրի